Դեն Բիլզերյանը ծաղրել է ադրբեջանցի ժողովրդին, ինչպես նաև կոչով դիմել մեր հայ զինվորներին. Ես հպարտ եմ ձեզանով, տղաներ, ուժեղ եղեք, ձեր ազգը ձեր թիկունքում է, ես ձեր թիկունքում եմ։ Ամերիկահայ պրոֆեսիոնալ պոկեր խաղացող և ինտերնետային աստղ Դեն Բիլզերյանը թվիթերյան իր էջում բավական ուշագրավ գրառում է կատարել։ Նա հայտնել է. «Խոսքս ուղում եմ բոլոր հայ տղաներին, ովքեր պայքարում են չոչնչանելու համար. Ուժեղ եղեք, ձեր ազգը ձեր թիկունքում է, ես ձեր թիկունքում եմ, ես հպարտ եմ ձեզանով տղերք. Շարունակեք ձեր ուժեղ կռիվը և հիշեք, որ ինչքան էլ վատ բաներ լինեն, դուք ադրբեջանցի չեք ու չեք սոդոմացնում գյուղատնտեսական կենդանիներին»։ Կարծում ենք պարզ է, թե ինչ նկատի ուներ Դեն Բիլզերյանը։